Ուրեմն բարև ձեզ։ Շնորհավոր եք, որ ձենս տզվել է, եւ շնորհավոր եք ձեզ եւ ինձ, որ վերջապես ես վերադարձրել եմ իմ լեգենդար ռուբրիկան՝ խաղացողների սկինների գնահատում։ Մտնում ենք Brawl։ Այսօր գնահատելու ենք երկու խաղացողների սկինները՝ Կասինը եւ բանինը, Էմզինը։ Կասի սովորական սկինը 10-ից 7, էս 10-ից 8։ Կասի էս մի սկինը 10-ից 9, 10-ից 10 հաստատ։ Արծաթե ոսկին 10-ից 5, էսի 10-ից 6, սիրում չեմ էս ձևի սկիններ։ Էդ էլ դե, սպասենք։ Հիմա վերցնում ենք Էմզը, Էմզի սկինները։ Էմզի վրա նորմալ։ Սովորական Էմզը 10-ից 7։ Վսկը չկա Էմզը 10-ից 5 վատնա։ Էսի 10-ից 8, Խարաձյուկուն 10-ից 7։ Էս դեմոնն ա ինչա վերջը ինքը 10-ից 8, արծաթե ոսկե Էմզը 10-ից 5, էսի GJ-ը 10-ից 9, էսի 10-ից 7, էսի, էս կարմիրը 10-ից 9 և կապույտը 10-ից 10, լավն ա։ Ցտեսություն, բանարթագրվեք, լայքեր դրեք, կոմենտարիաներ գրեք, հաջորդ երկու վիդեոներում էլ չեմ ձայնագրելու։ Ցտեսություն։ Ցտեսություն։